Քեզ էի սպասում։ Հորդ ասա թող դուրս գա։ Քեզ ներս են բերելու։ Պապան ասեց։ Քանի մորս չի տեսել, հորդ ասա թող դուրս գա։ Ռաֆ, երեկ Տյուրիկը։ Ժամանակ Ինչ Տյուրիկ։ Ասում եմ հորդ ասա թող դուրս գա։ Ռաֆ, կարոտել էի։ Էն կողմ գնա, խանգարում ես։ Ինչ ա եղել։ Նորմալ է ամեն ինչ։ Հավաքիկ ես տղես։ Տղես։ Հավաքիկ։ Նորմալ ասա։ Ես մորս պետք եմ։ Հիմա մորդ մոտ են գնում։ Հիմա չէ, միշտ։ Այն ժամանակ լրիվ ուրիշ էր։ Հիմա լրիվ ուրիշ է։ Այն ժամանակ ընկերությանը կուլ գնացի։ Հիմա չեմ կարողանալու։ Մերս ու քուրս մենակ են։ Մի բան արա։ Հետ հետո։ Հետո երբ։ Ես քեզ կանչում եմ, չես գալիս։ Հետո էլ չես գա։ Ռաֆո, արդեն ուշ է։ Ինչա։ Ռաֆ, ինչ ես անում։ Հանգիստ, հանգիստ։ Հետ եք տան։ Լսի, երեկ Ծյուրիկը երակներն ա կտրել, հազիվ ենք փրկել։ Մի անգամ էլ կարող է անի չհասցնենք։ Հիմա հավաքի քեզ, կասեմ ներս կտանեմ, կգնաս հորդ կողքը կնստես։ Հետո հետ կգնաս ու կանես նենց, ոնց որ ես քեզ ասում եմ, որ բոլորիս համար լավ լինի։ Հասկացա՞ր։ Անեմ նենց ոնց ասում ես։ Անեմ նենց ոնց ասում ես։ Մի անգամ էլ արեցի, ինչ եղավ։ Հերս որ իմացավ, շատ վատ էր։ Դրանից հետո ա եկել տուն, սիրտը վատացել։ Հերս իմ պատճառով ա մահացել։ Հասկանում ես։ Ասա իրանց, Մարայան։ Պապ, ասա թող թող։ Ասա ամեն ինչ։ Ներս գնա, Անի։ Պապ, խնդրում եմ, պապ, ասա թող թողնեն։ Ռաֆ, Ռաֆ։